Ողջույն հարգելի հեռուստադիտողներ, Սուրեն Շահվերդյան։ Ողջույն Դավիթ, լսում եմ ձեզ շատ դիր, ուր ենք ուղևորվում։ Համացանցի հետևորդներին էլ ողջունենք։ Ուղևորվում ենք, Սուրեն։ Եզերքին չենք ողջունում, Դավիթ։ Ուղևորվում ենք դեպի Առինջ, մի շատ հետաքրքիր նորակառույց շենք կա եւ Կարինե Արուստամյանն է մեզ այնտեղ սպասում։ Արդեն եղել եք այնտեղ, Դավիթ, որ գիտեք եւ գնահատական եք տալիս։ Մոտավորապես քարտեզով նայել եմ եւ այս պահին ուզում եմ մեր հեռուստադիտողներին մի քանի բան ցույց տալ։ Թրչող սարքով նկարահանած դրոնի հետ է։ Այո։ Կարծում եմ հետաքրքիր կլինի տեսնել։ Դե գնանք մնացած մանրամասները տեղում։ Գնացինք։ Գնացինք։ Visage Color Professional Մազիներկեր։ Այլևս պետք չէ երազել գեղեցիկ եւ առողջ մազեր ունենալու մասին։ Պարզապես օգտագործեք Visage Color եւ արդյունքն ակնհայտել։ Visage Color, ընտրիր քո գույնը։ Արմար, համտեսիր տարբերությունը։ Բարձրակարգ եւ հատընտիր ձավարեղեն Մարանիկից, որը անկրկնելի կդարձնի ցանկացած ճաշատեսակ, փոխանցելով դրան յուրահատուկ համ, դառնալով անփոխարինելի բաղադրիչ ձեր խոհանոցում։ Ընտրյալ հատիկ, համի գաղտնիկ, Մարանիկ։ Каждая девочка хочет быть идеальной мамой и женой. А каждая женщина просто быть собой. Майонез «Слобода». Давайте быть довольными, а не идеальными. Visage Color Professional Մազիներկեր։ Այլևս պետք չէ երազել գեղեցիկ եւ առողջ մազեր ունենալու մասին։ Պարզապես օգտագործեք Visage Color եւ արդյունքն ակնհայտել։ Visage Color, ընտրիր քո գույնը։ Բայց բարև ձեզ։ Ողջույն կամ։ Համեցեք։ Կարելի է։ Իհարկե։ Շնորհակալություն, որ համաձայնել եք մեզ ընդունել։ Սիրով։ Ամուսնացել եք, հարստացել, նոր բնակարան ձեռք բերել Երևանում, վերանորոգել եւ ուրախ ենք, որ եկել եք մեզ հյուր։ Շատ ուրախ ենք։ Մենք էլ ենք ուրախ ձեզ տեսնել կրկին։ Պատմեք, Կարինա։ Ինչ պատմենք։ Սա ի՞նչ բնակարան է, սա ի՞նչ տղամարդ է ձեր կողքը։ Բարձրահասակ ամուսինս Վալտեր Պողոսյան։ Մենք ամուսնացել ենք գրեթե 1 շաբաթ առաջ։ Լուրջ։ Այո։ Այդքան դիմացաք։ Մինչև այդ 8 ամիս էլ էր դիմացել իմ ձեռը, որ այդտեղ ենք ասել։ Այդպես։ Լուրջ նորեկ ամուսնացել, բայց ինձ մոտ այնպեսի տպարություն, որ արդեն մի ողջ կյանք իրար ճանաչում ենք։ Դրա համար էլ ամուսնացել ենք, որտեվ մեզ մոտ էլ այդպես տպավորությունը։ Եվ կարին ասեմ, որ ձեր հայացքը փոխվել է, ես նկատում եմ երջանկություն, փայլ։ Շնորհակալ եմ։ Այո, դա է։ Շնորհակալություն, Վալտեր։ Այո, դա այդպես է։ Որ փոխադարձ։ Ահա, իսկ այս տանը որքան ժամանակ է բնակվում եք։ Բնակվում ենք, այս տանը որոշեցինք ապրել նաև ամուսնանալուց հետո։ Բայց մինչև այդ ձեռք էիք բերել։ Այո։ Սա ո՞ն բնակարանն է։ Մեր։ Ձեր։ Մեր ընտանիքում իմ ու քո չկա իրականում։ Այլևս։ Մի շաբաթ է իմ ու քո չկա։ Այո, այստեղ որոշեցինք շարունակել բնակվել, որովհետև ես ունեի 2 փիսո, դե փիսոների հետ մի քիչ ավելի դժվար է նախ սովորել են արդեն այս տարածքին, բացի դրանից չենք ուզում մեր ընտանիքիդ ոչ մեկի նեղություն տանք, չենք էլ ուզում քաղաքի կենտրոնում բնակվենք, որտեղ այստեղ շատ հանգիստ է, ընտանիքի համար հատկապես իդեալական վայրը է բնակվելու համար։ Եվ շատ ավելի մոտ է Աբովյանին։ Եվ Աբովյանի եւ Երևանի կենտրոնի Աբովյան այդ գնում ենք իհարկե շաբաթը մեկ անպայման ծնողներիս տեսակցության, բայց մեր աշխատանքին էլ շատ մոտ, դրա համար մեզ բավականին հարմար էր այս տարածքը։ Շատ լավ։
Նորակառույց է, չէ՞։ Այո, նորակառույց է։ Հենց այսպես է գնել, թե վերանորոգել է երկար ժամանակ։ Ոչ, հենց այսպես գնվել է տունը, ընդհանրապես ընտրությունն եղել է կահույքի, կահավորման դեկորատիվ իրերի հարցում, մնացած ամեն ինչ եղել է հենց այսպես, բայց մենք պլաններ ունենք։ Ճմիուպե, այս հայելին կա այստեղ։ Ոչ։ Հայելին դեկորացիան, պատի, կահույքը, տեխնիկան։ Շատ ստեղծագործումն է։ Սա շատ ճիշտ է։ Չգիտեմ կադրում երևում է թե չէ։ Ինքը ձեռագործ։ Գայքեք եմ, գայքեք հայերեն ինչպես է։ Ոչ, չգիտեմ։ Գայքը։ Գայքը։ Այս աշխատանքը շատ տաղանդավոր երիտասարդ է ստեղծել, ձեռքի աշխատանք է։ Ընկերները ինձ նվիրել են, երբ որ ես պետք է երկեի իրենց կլուբի բացումը, ու ես ամբողջ կլուբը այսպիսի դեկորացիաներ էր դրված, ես այնքան էի սիրել, որ քանի հատ է գայականը։ Չեմ հաշվել, երբեք չեմ հաշվել, բայց սենց ինձ միանգամից գրավել էր ու ինձ անակնկալ արեցին, վերեցին այսպես։ Ես օրինակ հաշվեի, երբ որ բերենք հաշվի, որ հասկանայի այսքան գայկաներին քանի հատ բոլտա պետք։ Ես միայն գիտեմ, անունը չեմ հիշում, ով է ստեղծել, բայց գիտեմ, որ ինքը ապարանից է, ու սենց գժական ձեռքի աշխատանքներ է անում։ Ահա, դուրը բացում եք եւ ձեր դիմաց հայելի։ Այո։ Դու մտնելուց եք ձեզ ուսումնասիրում, թե դուրս գալուց Կարինա։ Հիմնականում դուրս գալուց։ Հա, ինչպես է դա տեղի ունենում, խնդրեմ։ Ես միշտ բոլոր ինձ գեղեցիկը ես եմ, ամենահմայիչը ես եմ։ Իմ սոցցանցերում սովորաբար տեսնում էին ինձ այս հայլու առաջ, մենակով միշտ նկարվում էի, միշտ տանից դուրս գալը, պատրաստ ենք այսօրվա երեկոյին եւ այլն, բայց հիմա արդեն տեսնում եմ, որ արդեն երկուսով ենք մենք միշտ հայլու առաջ նկարվում ենք, նոր տանից դուրս են գալիս։ Ամեն օր։ Ոչ ամեն օր, չէ, ամեն օր մի քիչ շատ կլիներ, մեկու մեջ։ Բլոգ եք վարում, Կարինա, նաև։ Իմ Instagram-ը ինքը որպես ծառայում է հարթակ ինֆորմացիա փոխանցելու համերգների վերաբերյալ, ինչպես նաև երկչուհու ապրելակերպի։ Ես առաջ շատ չէի ֆիքսվում, չէի կիսվում, ժամանակը քիչ էր, բայց հիմա փորձում եմ մի քիչ ավելի շատ կիսվեմ, որտեվ նախ հետաքրքիր է մարդկանց, երկրորդն էլ ավելի հետաքրքիր է, երբ որ մենք երկուսով ենք։ Տնից եք շտապում, թե տուն եք շտապում։ Համ տանից եմ շտապում, համ տուն եմ շտապում, տունը իմ համար ամենահանգիստ վայրն է, հիմա արդեն… Վերջի մի շաբաթը հատկապես։ Միշտ։ Որտեղ դիտակ իրար։ Որտեղ ամուսինը։ Բեմում տեսակ, հա։ Վալտեր, ձեր կնոջը բեմում եք տեսել։ Մենք իրար հետ հանդիպել ենք Երևանյան ակումբներից մեկում։ Լրիվ պատահաբար։ Պատահական, Գիրգին ովցած։ Դուք աղջիկների հետ գնացել եք զվարճանալու։ Ոչ, ճիշտ ասած։ Գնացել եք փնտրելու աղջիկներ զվարճացող։ Այդքան չէ, մեր ընկերների ընդհանուր ընկերոջ տղամարդիկ ակում կամ չգիտեմ, կլաբ ինչի համար են գնում։ Գնում են աղջիկ փնտրելու, չէ։ Ու ես մի քիչ այդ կատեգորիային չեմ պատկանում, ճիշտ ասած։ Միշապատը արդեն։ Չէ, մենք որ հանդիպեցինք, ինքը ինձ առաջին ինֆորմացիան որ փոխանցեց, որ երկրպագում է ձեզ 39 տարի։ Պատկանել է միգուցե, բայց վերջին մի 2-3 տարին իր կյանքում ավելի հանգիստ փուլ է, ու ավելի շատ ինքը գնում էր զուտ զվարճանալ ընկերների հետ, նույնիսկ ես նկատել էի առաջի օրերին մեր շփման, որ ինքը կողքերը ընդհանրապես չի նայում, ոչ որ ինձ շատ դուրեկան էր, ես սիրում եմ, երբ որ տղամարդ է։ Ինչա նշանակում կողքերը չի նայում։ Նու աղջիկներ, ռուս կամ ուկրաինացի աղջիկ է քայլում Երևանյան փողոցում, ուշադրություն չի դարձում։ Դարձում է ուշադրություն միայն մեր հայ գեղեցկուհիների։ Կապենց բայ։ Չէ, ինքը ուղղակի մի փուլում էր, որտեղ որ ավելի շատ ինքը իր հետ էր, աշխատում էր ինքնամփոփ լինել, հասկանալ ինչ է ուզում իր կյանքում, ու երբ որ մենք հանդիպեցինք, ոչ ինձ մոտ, ոչ իր մոտ, չկար այդ սիրահարվել, ընտանիք կազմել, այդ պահին երկուսս էլ հենց տեղում էինք, որ մենք հանգիստ ենք, մեզ լավ է եւ այլն։ Մոտ այն ցիտպարությունը, որ ինչ որ մի ժամանակ Վալտերի հոկեբանն եք եղել։ Չէ։ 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 Լավ, ակումբում տեսակ Վալտեր, շնորհակալ պատմությունը։ Ինքը լավ է պատմում։ Ակումբում ես ոնց որ նստած էի բալկոնում ակումբի, մեկ էլ Կարինան եկա, արդեն հասկացա ինձ, որ շատ սիրելի սրբուկի հետ մի քիչ գինովցած, ես նստած էի ինքը ծաղիկներով, սպես եկա, որ կարող եմ ծաղիկները դնել
Ձերտեղում այստեղ իհարկե խնդրեմ, ես ասացի ու տենց մեր հայացքները տենց ոնց որ մի տեսակ մի պա տենց կանգ առան, քիմիա տեղի ունեցավ, մեր ընկերը սիրտը Կարինան ծաղկները վեր դրեց ձեր սեղանին, հետո գնաց բեմ, սկսեց երգել I can buy myself flowers. Ես այդ օրը չէի երգում։ Իմիջալեց ինչպես եք վերաբերում այդ երգին, Կարինա, ես օրինակ տանել չեմ կարողան։ Դա մի պրոպագանդա է, որ ինձ համար անընդունել է, հայ տղամարդու համար անընդունել է, երբ որ կինը ասում է ես ինքս ամեն ինչ կարամ անեմ։ Նույնիսկ ծննդաբերեմ։ Իսկ ոնց է երգի պրոպագանդան մոտարպես այդպեսին է։ Իսկ ոնց է վերաբերվում եմ փաստին, որ ես այդ երգը երգում, տղաները ավելի շատ են այդ երգը բարձր երգում դրատակ տժում, քան աղջիկները։ Դե չգիտեմ, հիմարացնում են մարդկանց հասարակությանը։ Ինչը չէ։ Ամեն ինչին փոքրել եմ քիչություն տալ։ Միոպե, ձեր գումարով դուք գնում եք ծաղիկ ձեզ համար, նույնն է, ինչ որ Վալտերը ծաղիկ գնի եւ ձեզ նվիրի։ Իհարկե ոչ, բայց օրինակ, երբ որ չկար Վալտերը իմ կյանքում, ես հիստերիայի մեջ չէի ընկնում այն փաստից, որ ինձ ոչ ոք ծաղիկ չի նվիրում, ես ինքս էլ կարող եմ։ Նայեք, բայց մի տեսակ շատ ֆեմինիստական բան է, չէ՞, մոտեցումը, ինձ տղամարդ պետք չի։ Գլխավոր մեսիջը դա է, չէ՞։ Դուք գիտեք այդ երկի պատմության հա գիտեմ, բաժանվել են իրարից եւ այլն, դա գնացել ասել է ռադըղի, ես ամեն ինչ կարամ ինձ համար անեմ։ Կնոջը հիասթափեցնում է, ամեն դեպքում յուրաքանչյուր կին պետք է այնքան ուժեղ գտնվի, որ նման փորձից հետո չկոտրվի, աշխարհը իր շուրջ չփլվի ու շարունակի ապրել, ուժ գտնի իր մեջ ապրել։ Հիմա այդ աղջկա մոտ այդ հոգեվիճակն է, որ իստումա տենց կին չկա ու ապահարզաներում մեղավորեն երկուսը 50-50 միանշանակ, բայց իրանց բաժանման արդյունքը եղել է դավաճանությունը տղամարդու կողմից իրենց իսկ տան մեջ։ Այդ մի քիչ փոխում է իրավիճակը։ Հա։ Բայց ես միշտ կողում եմ, որ իհարկե աղջիկները միշտ լավ կլինի, որ իրենք իրենց էլ կարողանան գնեն ծաղիկներ, բայց միշտ ցանկալի կլինի, որ սիրելիները։ Ես չեմ ուզում այս խոսակցությունը այսպես բացել եւ այլն, այլ դավաճանությունը իր պատճառ ունի, թող այդ կինը իր մեջ մտածի, ինչա դավաճան է տղա։ Դավաճաննելու դեպքում տենց բան չկա։ Ամեն մարդ թող ինքն իր համար պատասխան։ Դուք նորեկ ամուսնացել, ես ցանկանում եմ, որ երեք կյանք դեռ իրար հետ ապրեք, ոչ ոք ոչ մեկ ինչը դավաճանի, սիրով լի, բայց գնանք առաջ, հա, ցույց տվեք ձեր տունը։ Եկեք ցույց տանք, սա մեր լոգարանն է, ահա, այստեղ դուշն է, մեր հիգենայի պարագաները, որոնք որ հիմնականում օգտագործվում են այս շրջանում, օրինակ սա չի եղել, երբ որ տունը գնել ենք, սա զրոյից խնդրել ենք, որպեսզի կառուցեն, որպեսզի այստեղ պահվեն սրբիչներ եւ այլն։ Այս սենց դետալները բոլորը ընտրվել են իմ ճաշակով, որպեսզի հարմարավետ լինի։ Ես միշտ կողում եմ պրակտիկա ապրելակերպին։ Տան մեջ երբեք չպետք լինի ինչ-որ մի բան, որը որ չի օգտագործվում։ Ու ամեն սենյակում կան ինչ-որ իրեր, որոնք որ դրսից բերել եմ ես կամ Վալտերը կամ միասին, օրինակ ես գորգը բերել եմ Ամերիկայի Միացյալ Նահանգներից, որտեղ հենց տեսա, հիշեցի, որ մեր տան գույների մեջ է։ Սա Դուբայից իմ թմբկահարն է խնդրել եմ բերի, ես մոմերի հանդեպ առանձնատուկ թուլություն եմ, հատկապես երբ որ անուշ եմ բուրում։ Սա եւս ամենից։ Կարա քանի հոգի են ապրում այս տանը։ Մենք երկուսով ենք եւ երկու փիսիկ։ Իսկ ինչու 4 խոզանակ կա։ Սա լեզվի համար է նախատեսված, սա իմ խոզանակն է։ 3 խոզանակ հաստատ կա։ Սա երկուսը Վալտերինն է, ինքը որը երբ ուզում է օգտագործում է, երկուսն էլ իրանն է։ Այստեղ դե մեր սրբիչներն է։ Այսպես, բայց իհարկե մենք պլանավորում ենք մեր բնակարանում փոփոխություններ։ Հիմա այնպիսի փուլում ենք, որ դե նորաստեղ ծնտանիք ենք, մի փոքր կճամփորդենք, պլաներ ունենք ամառվա հետ կապված հարսանեկան խնջույքի, այդ ավարտենք, արդեն տարի փոփոխություն։ Հայ, մեր ռամիս է գնում։ Այո։ Ուր։
խոստացել։ Լավ, չէ, ասենք, մեկը արդեն մենք գնացած կլինենք, երբ որ կցուցադրվի ինձ տվում հաղորդումը, կատակ եմ անում։ Գնում ենք կրուիզ, որոշեցինք գնանք կրուիզ եվրոպական երկրներում միջերկրական ծով, որովհետև երկուսս էլ չենք եղել կրուիզում, ու մեզ երկուսս էլ շատ հետաքրքիր է։ Ելքի արտոնագիր ունեք։ Երեք երկրներով պտտվելու ենք, 7-8 քաղաքներ, Իտալիա, Ֆրանսիա եւ Իսպանիա։ Ու քանի դեռ չունենք բալիկներ, մեզ մտածեցինք, որ հեշտ է այդպես կրուիզ ավելի, որտեվ ամեն օր շատ զբաղված գրաֆիկով պտտվելու ենք քաղաքներ։ Երեխայի հետ մի քիչ ավելի ինձ թվում է պասիվ հանգիստ կընտրենք, երբ որ ունենանք բալիկներ։ Ահա։ Այդպես։ Եկանք դեպի հյուրասենյակ։ Եկանք հյուրասենյակ, ինչպես տեսնում եք, ես ի՞նչ խողովակներ այստեղ։ Այս ամեն ինչը, այդ է ուզում ասեի, մենք ունենք երկու փիսիկ, ու քանի որ փիսիկներից մեկը հատկապես եղել է փողոցից, եկել է, որոշել եմ պահեմ, երկրորդ փիսիկին է բերել եմ, որպեսզի ինքը իր մենակ չզգա, դա եթե պահում ենք կենթանիներ տանը, ուրեմն պետք է պահենք լավ, որտեվ տանից դուրս չեմ թողնում, հիգենայի օրենքներից ելնելով, ու փորձում եմ իրանց համար ապահովեմ ժամանց տան մեջ, որ իրանք իրանց շատ պարփակված մենակ չզգան։ Սա իրենց խաղալու թունելն է, այստեղ խաղալիքներ, մեծ մասը խաղալիքների դարակում են։ Ծայն վարդերն է, որի մասին պատմում էիք։ Չէ, չէ, սա մեզ նվիրել են իմ ընկերուհիներից, առիթներից մեկի կապակցությամբ նվիրեց, ուզում է շնորհավորել մեր ամուսնության կապակցությամբ այդ լուրը, դրա համար վարդերը սպես անակնկալ կերպով հայտնվեցին բեմում, հայտարարությամբ, որ շնորհավորում ենք մեր կառնոր ամուսնացել, երջանիկ լինեն, այս վարդերը տենց եկա։ Ու ես չեմ հասցնում իրան ծաղիկ նվիրեմ։ Վալտեր, մի փոքր ձեր մասին պատմեք, դուք ինչով եք զբաղվում։ Ես 22 տարի զբաղվել եմ ֆուտբոլով, պրոֆեսիոնալ։ Տենց է գիտեի։ Հիմա ճիշտ ասած էլի սպորտի մեջ եմ։ Իմ զբաղմունքը սպորտային կոնտենտներ ձեռքբերման հետ վերաբերյալ է ու սիրով կատարում եմ իմ աշխատանքը, գումարած նաև սեր ունեմ ես DJing-ի հետ կապված, հիմա սովորում եմ։ Կամաց մոտենում եք արվեստին, հա՞։ Հա, տենց ստացվեց, որ կամաց-կամաց ուզում եմ ինտերակցիա մետ գործում կարինային ու ես ինքս էլ անձամբ սիրում եմ շատ այդ գործը։ Ահա։ Եվ երաժշտությունը ընդհանրապես։ Ինքան աշխատասեր բնավորություն, եթե մի բան որոշում անի, ուրեմն միջև վերջ, պետք է դա իդեալական։ Սիրալ մասին միայն լավ բաներ գիտեք դեռ, հա՞։ Չէ, մենք վատ բաներն էլ գիտենք, բայց մենք սիրում ենք նաև այդ թերություններն է գիտենք։ Այո, բայց բան տանիքը, ընտանիքում պետք է առաջինը հասկանաս դիմացինիդ թերությունները, որ դու հասկանաս կարող ես ապրել այդ թերությունների հետ, ու մարդու բնավորությունը իրական չի փոխվում, փոխվում է սովորությունները։ Մենք երկուսս էս ժամանակի ընթացքում, որ միասին անցկացրել ենք, մենք հասկացել ենք այդ կողմերը, հասկացել ենք, որ յուրաքանչյուր սովորություն մենք պատրաստ ենք ադապտացնենք, փոխվենք, համակերպվենք, որտեղ հարաբերությունները դա երկու կողմանի աշխատանք է, ու արդեն սովորել ենք, մենք շատ ենք զրուցում, ես իր հետ, ինքը իմ հետ, երբ որ ինչ-որ մի բան մեզ դուր չի գալ, մենք զրուցում ենք, որ շտկենք, որտեղ դա փոխվող բան է, սովորությունները։ Հա, դուք ֆուտբոլ սիրում եք, սիրել եք, սիրում եք։ Ես ֆուտբոլ սիրել եմ շատ միշտ, հայրիկը զբաղվել էր ֆուտբոլով, բայց սիրողական մակարդակի, որ եղբայրս էր փորձում պրոֆեսիոնալ մակարդակով զբաղվել, բայց հետո անցավ ուրիշ աշխատանքի, փոքր ժամանակ Բաքում լիքը ֆուտբոլ եմ խաղացել Բաքի տղաների հետ, որտեղ իմ ամենասիրած սպորտաձևերից մեկն էր, ու նկարներ էին նույնիսկ ֆուտբոլիստների հավաքում, մտածում էի ամուսնանամ մարդս ֆուտբոլիստ լինելու, ու շատ ծիծաղալու եղավ եմ փաստը, որ տենց էլ եղավ։ Բայց հիմա էլ փորձում ենք միասին ֆուտբոլ դիտենք, եթե ես չունեմ տրամադրություն ֆուտբոլի, էլի մեկը կողքին նստում եմ, ես ուրիշ բան եմ դիտում իմ հեռախոսով, ինքը ֆուտբոլ է նայում, ուղղակի ես շատ ագրեսիվ բոլեշիկ եմ, շատ։ Ինքը մենակ գոլի ժամանակ էլի նայում։ Չէ, բան չկա, ինքը ծորացնում է շատ բաներ։ Նվերներ ենք բերել, գնանք դեպի խոհանոց, հանձնենք, հետո կվերադառնանք այստեղ, մանրամասն մեզ կներկայացնեք, լավ։ Հիմա գնացինք դեպի խոհանոց, գնացինք։ Համեղ ճաշատեսակներ պատրաստելու գաղտնիքներից մեկը համեղ բաղադրիչներն են, օրինակ նպարեղեն, ալյուրը եւ իհարկե համեմունքները։ Իսկ եթե նաեւ գեղեցիկ փաթեթավորված են մաքուր եւ տեսակները շատ, ապա պատրաստման ընթացքը դառնում է
կրկնակի հաճելի։ Մարանիկ ընկերությունը սպարողին է ներկայացնում Զավարեղենի և համեմունքների ինչպես ավանդական, այնպես էլ հազվագյուտ և հարուստ տեսականին, 100% բնական կակաո ենք բերել, որը յուրատուկ համ և բուրգ հաղորդի յուրական չուր թխվածքի նաև կարող է շատ համեղ ըմպելիք լինել ձեզ համար։ Մոտ 30 տարի հայկական շուկայում է շատ որակով կարինը, իսկ ամենակարևորը շատ համեղ։ Կարգախոսը հիշում եք Մարանիկի։ Ընտրյալ հատիկ ամիգախնիկ։ Մարանիկ, սիրով նվիրում ենք։ Շնորհակալ ենք։ Վալտեր, դուք շիկահեր կանանց եք սիրում, թե սևահեր։ Ավելի շատ շիկահեր կանանց եմ սիրում։ Կարինա, բայց նրա պատասխանը գիտեք, որը պետք է լիներ։ Ես իմ կնոջն եմ սիրում։ Այո։ Բոլոր կանանց, հա, ովքեր ցանկանում են մազերի գույնը փոխել, խորհուրդ եմ տալիս փոխել պրոֆեսիոնալ ներկերով, խոսքը վիզաժ կալորի մասին է, այստեղ նաև խնամքի և հիգիենայի պարագաներն են վիզաժի կողմից, իհարկե ամբողջ տեսականին, այստեղ չէ, ամբողջ տեսականին կարելի է գտնել բոլոր խանութներում։ Վիզաժ կալոր, սիրով նվիրում ենք։ Շնորհակալ եմ։ Սլավադան ռուսական լավագույն սնունդ արտադրողներից է, որն իր արտադրանքի համար ընտրում է միայն թարմ և բնական բաղադրիչներ, սլավադա կետչուպները շատ համեղ են և կարող են համադրվել ցանկացած ուտեստի հետ, համ որն արտնասում է ախորժակ։ Սլավադա բուսավղերն ունեն հաճելի համ և բույր, տապակելիս չեն փոխում սննդի համը, օգտակար են ինչպես տաք, այնպես էլ սառ օգտագործման դեպքում։ Ըստ Ռոսկաչ 20 թվականի հետազոտության արդյունքների, Սլավադա արևածաղկի ձեթը ստացել է 5 աստղ և մուտ գործել առաջին կարգի ձեթերի կատեգորիա, իսկապես շատ վարակով ապրանքանիշ է, խորհուրդ եմ տալիս օգտվել։ Ես օգտվում եմ, շնորհակալ եմ շատ։ Ուրեմն Amaro Group-ը առաջարկում է բարձրորակ բնական հումքով պատրաստված գազավորված ըմպելիքներ, արմար լիմոնադները իրենց համային նրբերանգներով, զովացնող և կենարար ուժով կգոհացնեն անգամ ամենակմահաճ սպարողին։ Արմար, համտեսիր տարբերությունը, համտեսենք։ Համտեսենք։ Փարխուն համտեսենք, հա։ Համտեսենք։ Ես մեծը, դուք փոքրը։ Այո։ Սա ինձ։ Սա ինձ։ Շնորհակալություն։ Սա մեր խոհանոցն է, այստեղ կա ամեն ինչ, որպեսզի տանկին իրեն երջանիկ զգա։ Օրինակ, սարքը, որը որ համաններն է լվանում։ Սա իսկապես երջանկացնում է կնոջը, բայց շատ կանայքի ասում են, մենք ձեռքով ենք լվանում, նյարդերը հանգստացնում։ Նյարդերը էլի հանգստացնում է, բայց ես սիրում եմ, երբ որ ամանի վրա ոչ մատնահետ կա, իդեալական չորացված է ու հոտ չկա, դրա համար այս սարքը առաջի բանն էր, որ ես խոհանոցը կարա, ոչ մի բան չլինի, սա պիտի անպայման լինի։ Այստեղ մեր լվացքի մեքենան է, դարակները դա իրենց բոլոր հարմարություններով, ջեռոց անպայման, նույնիսկ սառնարան, պատկերացնում եք, ու սա իմ ամենասիրելի անկյունն է, որովհետև այստեղ աշխարից բերված մագնիսներն են, բոլոր տեղերում, որտեղ որ ես եղել եմ, հա, կան իհարկե մագնիսներ, որոնք որ ինձ նվեր եմ բերել, որտեղ մագնիսը ինձ համար ունի կախարդական ուժ, երբ որ քեզ բերում են ինչ-որ վայրից, դու մեխանիկորեն հետո պլանավորում ես կամ այո, ցանկություն ես ունենում գնալ, այնպես որ 90%-ը կարելի ասել մենք ենք բերել, ինչն էլ չէ, անպայման գնալու ենք, մենք ինքներս այցելել ենք այդ վայրերը, որտեղ Ֆրանսիայից և Իսպանիայից նոր գնալ։ Այո, անպայման, արդեն նոր քաղաքներից եմ անպայման ասել ես ընտրում։ Իսկ հետագայում, քանի որ մեր տունը ունի մի հատ մեծ դեֆեկտ, մենք չունենք մեծ սեղան, դա մեր կռիվն է հիմնական, ինքը ուզում է, ես չեմ ուզում, դրա համար մենք պլանավորում ենք, որպեսզի ավելի պրակտիկ լինի, այս պատը քանդենք, կառուցենք մեծ բառնի ստոյկա, ինչպես ասում են, ու բարձր սեղան, որպեսզի կարողանանք արդեն մեծ քանակությամբ նաև հյուրեր ունենանք, որտեղ մենք սիրում ենք մեր ընկերներին շատ հյուր ընկալել մեր տանը։ Ավելի շատ Վալտերը փաստորեն, եթե նա ես ցանկություն հայտնի մեծ սեղան ունենալու։ Չէ, ուղղակի Վալտը սիրում է ավանդական մեծ սեղանները։ Ինչպես եք դիմում կարդ, Վալը։ Վալտը սիրում է ավելի շատ ավանդական սեղանները, ես մի քիչ եվրոպական եմ սիրում, որովհետև սիրում եմ, երբ որ հարմարավետը և օգտակարը միասին է, որ ավելորդ տեղ չզբաղացնի, եթե մենք ունենայինք առանձին ճաշասենյակ, սիրով, բայց երբ որ տունը պետք է հարմարացնես քեզ, ցանկալի է, որ պրակտիկ վիճակ լինի ավելի։ Շատ հարմարավետ խոհանոց է,
Շնորհակալություն։ Բայց ով է այստեղ պատրաստում։ Հասցնում եք պատրաստել, թե առաքում կամ որպես մի սննդի այլ վայրում եք սնվում։ Եթե ինչ կապված է մսի հետ, արդեն ես եմ պատրաստում, որտեվ սիրում եմ ես խոհանոցը ընդհանրապես։ Շատ համով խաշլամա պատրաստում։ Խաշլամա, ոչ միայն խաշլամա։ Վալտեր, իսկ ձեր կինը կարողանում է լավ պատրաստել։ Փորձությունների միջով անցել եք։ Մենք որ նոր ենք շփվում, ինքը տենց դա։ Երջուհին ուր։ Հա, ես ընդհանրապես պատրաստելու հետ կապ չունեմ, բայց հետո հետագայում արդեն պարզվեց, որ լավ պատրաստում է, լավ ձեռք ունի։ Սկզբից ասում էի տրամադրեմ վատի, եթե ինձ տենց սիրեց, լավը դես մի բաշե շատ։ Վալտեր, չեք տեսը, մենք օրինակ Աբովյանում նկարահանել ենք քաղցած սպասումեն հաղորդումը եւ շատ է համեղ էր պատրաստել այնտեղ։ Դիտել եմ, բայց ամբողջությամբ չեմ դիտել։ Հիմա կարող եք դիտել այցելելով Chain Spasum KTM կայքը, այնտեղ Կարինայի հաղորդումը կա եւ ոչ միայն Կարինայի, այլ մեր բոլոր մյուս հաղորդումները կան եւ այս հաղորդումը եթեր գնալուց անմիջապես հետո կհայտնվի Chain Spasum KTM կայքում, կարող եք հետևել մեզ մեր Instagram-յան էջում, Telegram-ում, դիտում ենք, մենք սիրում ենք ձեր հաղորդումը շատ։ TikTok-ում կա։ Այ TikTok-ում չի նկատել, որ ունեք արդեն, բայց շատ ուրախ եմ։ Շուտ վերջից խոսակցություններ է գնում, որ TikTok-ը ցանկանում են փակել Հայաստանում։ Ես այնքան ուրախ կլինեմ։ Ինչո՞ւ։ Որովհետև կոնտենտը, որը որ տեղադրվում է TikTok-ում, ինձ համար նորմալ չի, հատկապես հայկական կոնտենտում բավականաչափ մեծ քանակությամբ երեխաներ են TikTok-ում, հնարավոր չի ծնողի կողմից այդ ամբողջ չկառավարվի, ես ունեմ ընկերուհիներ, ունեն երեխաներ, գիտեմ այդ խնդիրը, հա, հիմնական։ Հանա, այս մասը կարող են կտրել հաղորդման մեջ։ Ես օրինակ բլոգերների, TikToker-ների կողմից միշտ տրոլինգի եմ ենթարկվում, այսպիսի մտքեր եմ արտահայտում։ Հիմա դուք էլ եք ենթարկում։ Կտրենք թե թողնենք։ Թողնենք։ Ես կողում եմ դա ստիրակչական ճիշտ նորմալ օրինակ ծառայող կոնտենտին։ Երբ որ դեգրադացնում ես մի ամբողջ սերունդ նոր մեծացող վատ կոնտենտով, այդ շատ մեծ հանցագործություն է իմ համար։ Շատ վատ հանցագործություն։ Ավելի մեծ հանցագործություն չի, երբ որ հնչում է երգը Զադյան գիտա։ Շատ ես դրա համար։ Ուսամ դուք չեք երգում այդ։ Ես երկե չեմ երգում, չեմ է պատրաստվում երգեմ։ Ես ես վերջես ուր գնում եմ, երիտասարդ, շատ երիտասարդ աղջիկներ այնպես են զվարճանում այդ երգի տակ եւ արտաբերում այդ բառերը։ Ուր են տանում այս հասարակության այս երիտասարդներին։ Երբեք չեմ քննադատում ասայական, որ տեսնում եմ եւ այլն, բայց օրինակ մենք դիտումների քանակը գիտեք այդ երգի։ Ինչը։ Դիտումների քանակը։ Ես ենթադրում եմ, որ Մադոննան գլուխը կարող է տալ։ Դե ցավում եմ շատ, որ մարդիկ ազատություն բառի ամբողջ այդ իմաստը ու միտքը կորցրել են։ Սխալ է։ I can buy myself flowers-ը երկրորդ սերիան այլ ինչա։ Չէ, I can buy myself flowers-ը այդքան կրիմինալ չի, ինչքան за деньги дамо։ Ինչ ասեմ։ Գնանք առաջ։ Ինչալից հետաքրքիր լուծում է, հա, որ այսպես ցածրը պատմում, չնայած երեխաների համար մի փոքր երի վտանգարում, բայց երբ որ տեսարան այստեղից բացվում է, հետաքրքիր։ Այո։ Դե ինձ թվում է, միչև մենք բալիկներ ունենանք մեծանան, մենք արդեն ավելի մեծ նաև ունենանք, իհարկե։ Այս տունը վարձով կտակ։ Այս տունը ինքն ենք սիրում, ինքը շատ ցենց սիրով, լավ աուրայով, գեղեցիկ հիշողություններով ունա։ Հայաստանում կլինի այդ առանձնատունը, ոչ թե միացյալ նահանգում։ Ձեր կոլեգաներից շատեր այնտեղ են։ Ցավում եմ, բայց մենք ապրում ենք մեր երկրում, որտեղ վաղվա օրը մեր ոչ ոք չգիտի ինչ կարա լինի։ Մենք երկուսը շատ հայրենասեր ենք, շատ ենք ամեն ինչ լավ ալի։ Աստված տա։ Մենք ես երբեք չեմ ուզել ուրիշ տեղում ապրեմ, բոլորը գիտեն դրսում մեծացել եմ, հնարավորություն կար, բայց միշտ ուզել եմ ապրեմ Հայաստանում։ Դուք քաղաքականացված եք ձեզ համար, թե ոչ։ Չէ, ես ընդհանրապես աշխատում եմ չքաղաքականացնել ոչ մի բան։ Բայց չեք կատուներին սպիտակի բաժանի։ Զուտ տղա աղջիկ, որ իրան ծամա ները իր տարբեր եմ ես իմանալով ով ինչ քանակ երել, բայց ոնց մեկը մյուսի obsession-ը մեծ կատուս յուֆին տղան, ինքը ինձ բկլիկա, որ երբ որ իր ուտելիքը վերջանում, ա բնականաբար ասում եմ յուսին, բայց աղջիկը երբեք տղայի obsession-ը։ Գնանք վերադառնանք դեպի հյուրասենյակ, հա։ Գնանք։ Գնանք։ Որովհետև այնտեղ մի փոքր ավելի շատ մանրամասն պատմենք, էլի հյուրասենյակից։
այստեղ ամեն ինչ ինչ որ մի բանի հետ է կապված, մենք ասում ենք էլի տան մեջ ոչինչ չունենք, որը որ չի օգտագործվում։ Այստեղ մեր սիրելի խաղալիքն է, մենք այո մեծ երեխա ենք։ Այս տարի փետրվարի 14-ին Վալտերը սա գնեց մեր համար, որպեսզի մենք ամբողջովին հավերությունները ենք պարունակում։ Մենք մեր ընտանեկան հարցերը Mortal Kombat-ով ենք լուծում։ Իսկ ինչ որ բանի վրա եք խաղում, թե հենց այնպես։ Չէ, օրինակ եթե ես գրեմ աղբը դու ես տանում, խանութ դու ես։ Ինքը մեկը միշտ ինքն է գրում։ Ես օնլայն բոլորին կարամ կրեմ, իրան չեմ կարողանում։ Դե համար ոչ մի բանի վրա չեք խաղում։ Ոչ մի բանի վրա չենք խաղում, վերջում միշտ ես ներվայնանում եմ ավելի շատ։ Բայց ինքը շատ FIFA-ն է սիրում, ես շատ Mortal Kombat եմ սիրում։ Ջենտլմեն չեք, մեկ-մեկ հատուկ պարտվեք, որ տրամադրությունը բացվի։ Ինքը դրանից ավելի ագրեսիվ է։ Ես ավելի եմ ներվայնանում։ Հասկանում եմ, որ հարկավոր է, հա։ Այդ հատուկ ես անում որ։ Այդպես էս դեկորատիվ բուխարի թե տակացնում այն ամեն։ Ինքը տակացնում էլ է, բայց ես իր տակացնող ֆունկցիան չեմ օգտագործում, չնայած նախատեսված ատակից բացվածքներով, որտեղ փիսոններ ունենք ամեն դեպքում կարան իրանք իրաց միամիտ այրեն, դրա համար վախենում եմ, մեր տունը ջեռուցվում է կամ կանդիցիաներով, կամ ջեռուցման համակարգով։ Այս ավելի շատ մեզ համար այսպես էսթետիկ։ Ես սիրում եմ, երբ որ տան մեջ էսթետիկա կա ու հանգստացնող ինչ որ բան, օրինակ գալիս եմ տուն, հոգնած սա։ Ասում եմ քաղաքականացված չեմ, էլի, սև ու սպիտակ։ Սա վերել եմ ԱՄՆ-ից, փիղը ասում են տան մեջ, ինքը շատ հաջողության բարձր լինի, բարձր լինի, բարձր թե դրանքում, թե հակառակը լինի, ես տենց գիտեմ ու ընտրել էի այսպես ու տարինակը, որ հենց այս տարի Վալտերն էլ հայտնվեց իմ կյանքում, սա էլ մենք ենք։ Իսկ սա Վալտերի սիրած խաղալիքն է, որտեղ ինքը ունի թուլություն տեխնիկայի հանդեպ։ Որակով երաշխում ես։ Որակով ամեն ինչ ինքը լավն է սիրում։ Մեր տան կռիվը, օրինակ ես եթե հեռախոսս ուշադիր չեմ, զարդատկայի չեմ դնում, բան, դու պահել չգիտես։ Այդ մեր տան կռիվն է, բայց դա ես էլ սիրում եմ աման, բաժակ, ծաղիկներ, աղջիկ եմ, ինչ արած։ Ինչ ֆիլմեր եք դիտում կամ ում եք լսում, ինչ երաժշտների հայտնի։ Լսում ենք ամեն ինչ, Վալտերը շատ մելոման է, ինչը որ ինձ համար շատ հաճելի է, ինքը սովորացրել է։ Դե, հա, միջև DJ դառնալու ցանկությունն էլ ես զարմանում եմ, որտեղ ինքը երկեր էր ինձ ասում, որոնց մասին ես անգամ չգիտեի, հատկապես հայկական բաների մեջ հին երաժշտական արվեստի այսպես գործեր, որ իմ համար շատ հաճելի էր, որ իմ ամուսինը այսպես երաժշտասեր է, այսպես լավ սիրում է, ամեն ինչի մեջ ինքը կա, լսում ենք ամեն ինչ, հիմնականում տան մեջ, բայց ինչու՞ վերջ շրջանում մեր երկերը, որոնք որ ոնց որ մեր ընտանիքի ստեղծման հետ է ասոցացվել։ Չէ, չէ, այսքան ուզում եք ասել, կա երգ, որ նվիրել եք Վալտերին, երգել եք իր համար։ Իմ բոլոր երգերն են իր համար։ Ապա, ապա, հենց մեկը խնդրեմ։ Չէ, մենք լսում ենք հիմնականում, օրինակ, երգ, ես վերջի շրջանում օրինակ մոտի բաբուկվում, որը որ ընտանիքի մասին է, ոնց են հատ-հատ տարտար ստեղծում ընտանիքը, հա, այդ երգը շատ ենք լսում ու մի տեսակ դարձել է մեր ընտանիքի հոգեարազատ ամենաամենա երգերից մեկն է, մեկը։ Վալտեր, երբ որ դուք խնդրում եք ձեր կնոջը երգել տանը, նա երգում է։ Ճիշտ ասած, այսքան ժամանակ չեմ իրան ասել, որ ինքը երգի իր երգերից, բայց ինչի համար է դա։ Վոկալի դասերի ավելի։ Որ դասավանդում եմ, սա ապահում եմ հիմնականում, որ կարողանամ ձայնավարժություններ անել ուսանողներին։ Իստի մայ ես կխնդրեմ, որ ինքը մի հատված երգի։ Գնացին։ Okay, երգի։ Ինքյանքի գալ։ Բացի I can buy myself flower, ինչ ուզում եք։ Իմ կյանքի գարուն քեզ եմ միշտ տենչում, առանց քեզ խնդրեմ ես իմ հրաշք գարուն, ես քեզ շատ եմ սիրում։ Ինքը ինքան հասկացող է, գիտի, որ ես գործից հոգնած 3 ժամ օրակա երգում եմ, երբեք ինձ չի պարտադրում, որ մի տեղ էլ գնում ենք, ընկերները խնդրում են, ասում են՝ թողեք հանգիստ, իմ կինն է, ես չեմ ստիպում, դուք ինչի՞ եք իրան նեղություն տալիս, բայց հաճելի է երգել։ Հանդիսանա որպես ձեր պրոդյուսեր,
Ես վճարեք թող երկի։ Ես ուրախ կլինեմ։ Ինքը այդ իրավունքը ունի ու իր իմացությունն էլ այդ ասպարեզի իր աշխատանքային, ասենք, ուղեղը իրան ամբողջովին թույլ է տալիս, որ ինքը դա անի ու միգուցե մի օր նաև այդպես լինի։ Ուրիշ ինչ ունենք այստեղ։ Այստեղ մեր դեռևս փուճուր խմիչքների ստենդն է, որտեղ սպորտմենը չի խմում, կարծում եմ։ Ինքը չի խմում, մենք խմում ենք առիթից առիթ միայն։ Ես մասնագիտական իրավունք չունեմ ալկոհոլ հաճախ օգտագործեմ, ինքը արդեն չունի ցանկություն, ու մեր խմիչքները այստեղ հիմնականում մեզ նվեր են բերել մեր ընկերները։ Այստեղ ուրեմն սարքա, որը որ գեղեցիկ լույս է վառվում, բուրում է Անուշ ու օդը խոնավեցնում է։ Սա երեկոյան ենք օգտագործում ֆիլմ դիտելուց, որ էսթետիկ լինի։ Ֆիլմեր էլ եք դիտում, հա՞, միասին։ Անպայման, ու ինքը ինձ սովորացրել է դիտել լիքը ռուսական լավ ֆիլմեր ու հին հայկական։ Մեր Մկրչյանի շատ է սիրում բոլոր ֆիլմերը, ինքն է ինձ հաթաթ դնում, որ ես նայեմ, որտեվ ես այդ դրսում մեծանալու պատճառով ես լիքը այդպես բաց թողում ունեմ հայկական ֆիլմեր։ Չեմ դիտել շատ հայկական երգություն, շատ չեմ լսել, որովհետև զուտ այդ հայկական համայնքից հեռու լինել ու ծնողների զբաղվածության պատճառով հնարավոր չէր։ Ու Վալտերը այդ բացը լրացնում է։ Այնտեղ նաև ունենք նվերներ մեր ընկերներից, նկարների կոնաներ, որը որ ինչի համար է այդ կատուներին, որ շադիր լինենք, երբ որ տանը չենք լինում, մենք հետևում ենք իրենց։ Բարձր Այստեղ իկոնը նվեր եմ ստացել Հունաստանից մեր հարևանուհին է սիրելի մեզ բերել։ Սա նվեր եմ ստացել իմ ընկերների կողմից, քանի որ տան մեջ ես ցավոք սրտի չունեի անկյուն, հիմա պետքա մենք ստեղծենք այդ անկյունը։ Այստեղ Քաթարում ինձ նվիրած մրցանակն է ջազ կլուբի լսողների կողմից, շնորհակալ ենք լավագույն մաղթանքները ձեզ, երբ որ մեզ ճանապարհում էին Դոհայից, իսկ սա զուտ ատմոսֆերա ստեղծելու, այո, մենք գժվում ենք այդ բաների համար։ Այս նկարը ինձ նվիրել է իմ ընկերուհիներից տաղանդավոր նկարչուհին Մերին Եփրեմյան։ Ես շատ էի սիրում իր նկարները, ինքը ինձ էլ էր նկարել, իմ ծնունդին դիմանկարներ ինձ նվիրել։ Այս նկարը, որ տեսա, անտարբեր չանցա ու ինքը ասեց իր սրտի, ասեց քո սիրուն տունիկի մեջ կավելացնես, ու ինքը իր տեղը գտավ, սա ասում է ամբողջովին տան գույների, ամեն ինչի հետ։ Այստեղ էլ բայց գենդերային անհավասարություն կա, Կարինա, ձեր իրերը շատ ավելին են, քան Վալտերի։ Չէ, ուղղակի Վալտերի իրերը ավելի շատ դարակների մեջ է փակված, այստեղ ամեն ինչում կա Վալտերի։ Նույնիսկ կատուների իրերն են շատ-շատ էս։ Կատուների իրերը մեր բոլորի իրերից շատ են։ Ես ավելի շատ իրանց տունն եմ, մենք ուղղակի գալիս ենք, գնում ենք ու գնում ենք գործի։ Չէ, օրինակ այստեղ կա Կալյանը, որը որ Վալտերն է գնել Եգիպտոսից մեր համար, մենք սիրում ենք ընտանիքով Կալյան վայելել, երբ որ երեկոները տանն ենք լինում, ուղղակի սենց դրել ենք հետևում, որ ինքը մեզ չխանգարի, ու հանում ենք միայն, երբ որ պետք է լինում իրան օգտագործել։ Գնանք դեպի բաց պատշգամբ։ Գնանք։ Անձև է գալիս։ Այո, բայց ի՞նչ գեղեցիկ այգի է։ Շնորհակալություն, մեր տեսարան, այո, շատ գեղեցիկ է։ Այսօր եղանակն էլ մի փոքր սենց մռայլ է, բայց սովորաբար այստեղ ապրեցնող մայրամուտներ եւ արևածագ։ Ես սիրում եմ անձրևային եղանակ։ Չգիտեմ ինչի։ Ցավոք չեմ սիրում, որովհետեւ երբ ռոմանտիկ է ավելի, կարելի է տանը մնալ, գինի վայելել, սիրելի կնոջ հետ։ Այո, այդ առումով համաձայն եմ։ Բայց քանի որ ես աշխատող մարդ եմ, միջև պատրաստում տանից դուրս եմ գալիս, իմ վարսահարդարումը եւ դիմահարդարումը տեղում չեն լինում անձրևի պատճառով, բայց ինչևիցե այսօր շաբաթ է, ես մոտարպես 15 րոպեմ հասա քաղաքի կենտրոնից այստեղ։ Փաշտերի աշխատանքային օրերի մոտարպես ավելի դժվար է 40 րոպե։ Կախված է նաեւ ժամից։ Ժամից է կախված։ Ամեն դեպքում մենք սիրում ենք այս մաքուր օդը, այս հանգստությունը, չնայած շուտով այստեղ շատ մեծ բնակելի տարածք են կառուցելու, այստեղ շարժը շատ-շատ է լինելու մեզ մոտ։ Պարզ է, այստեղ երևի մի փոքրիկ սեղան է պակասում սրճելու համար բասկաթորներով։ Այս տարի շատ բան էլ պակասում, որ պետք է անենք, որտեվ արդեն երկուսով ենք ու մեզ դա անհրաժեշտ է։ Այստեղ գրիլի սարք, նստատեղեր կլինեն նստելու համար, երեկոն վայելելու համար, մի խոսքով շատ ձևափոխումներ են սպասվում, նույնիսկ
մեր գույները պատերի, մենք վերաշել ենք սպիտակ ավելի անենք, որ միագույն լինի, մինիմալիստ։ Հետաքրքիր է, երբ որ դրա մասին խոսեցիք, նայեցիք ձեր ամուսնու դեմքին, ցանկություն ունեիք նրա այսպես ռեակցիան տեսնել, թե համաձայն է, թե չէ։ Մենք այնքան այդ առումով հանգիստ զույգ ենք, մի բան որոշելուց միասին խոսում ենք, երբեք չենք անում մի բան, որ դիմացինը չի ուզում, ու ամենակարևորը չենք անում մի բան, որը որ տան մեջ մեզ կարող է դիսկոմֆորտի մեջ լինի։ Ակլորների ձայնը որտեղից է գալիս։ Այստեղ ակլորներ եւ հավեր են պահվում, ամառը նաեւ լիքը գառներ։ Տնական ձուգն է փաստորեն։ Գալիս է ստուն, գառի հոտս է հաճելի խփում ակտիտ ու զգում ես, որ դու քաղաքից դուրս ես։ Բայց մեր հարևանությունը շատ հիանալի մարդիկ են դրա համար։ Արդեն շփվում եք հարևանությամբ։ Անպայման, մենք մեր ամբողջ հարկով ընտանիքի պես մենք հավաքվում ենք հաճախ առիթներ ենք միացել։ Էս կալվածատիրոջ չէ, երևի արժի շփվել։ Մենք արտակարգ հարևանություն ունենք։ Մեզ ընտանիքի անդամների պես են, այսպես ասեմ, նույնիսկ մեկ-մեկ մենք որ մենք չենք հասցնում տան ինչ որ բան պատրաստենք, իրենք պատրաստում բերում են մեր համար։ Որպեսզի մենք կարողանանք սնվել։ Օքեյ։ Գնանք սենյակ։ Հա, մյուս սենյակը։ Մեր կատուները ներսում են։ Դրա համար խելոք նստած են։ Վայելում են իրենց կյանքը ձեր մահճակալի վրա։ Մեկ-մեկ ես էլ կուզեի կատու լինեի, ինձ մեկը ասենց որթեգրած լիներ ու պահե։ Որթեգրած, որտեղից եք որթեգրել։ Յուֆին փողոցից է եկել 3-4 տարի առաջ ու որոշել եմ պահել, որովհետև ինքը հիանալի փիս է, ինքը փոխել է, ես կատու չեմ պատկերացրել տան մեջ, ինքը փոխել է պատկերացումը կատուների վերաբերյալ, ով գալիս է իր հետ ծանոթանում, ասում են մենք կատու չենք սիրում, ես ինչ արիստոկրատ կատու եմ, մենք իրանից սկսել ենք սիրել, իսկ այս պուճուր ի՞նչ է նշանակում արիստոկրատ կատու, այս որն է։ Միշտ հանգիստ, ոչ մի բան չի ավիրում տան մեջ, չի ջղայնացնում, ավելորդ ոչ մի բան չի անում ինքը աշխարհի խելոք, դուք ինչ տեսնում եք վնասված, վարակույր, պատ, դա Միրայի թեթև ձեռքով է, որտեղ ինքը գեր ակտիվ կատու է, ու իրան բերել եմ ընկերներիս տանից, իրանք մեկնում էին Հայաստանից, իսկ ես աղջիկ կատուի փնտրում, որ տղայի հետ իրան լավ զգա, որտեղ ինքը շատ մենակ էր, երբ որ ես գործի էի գնում, ուզում էի, որ ինքն էլ ունենա ընկեր տան մեջ, որ միասին իրանք ժամանակ անցկացնեն, չնայած որ երբ որ մենք տանը չենք, իրանք միշտ քնում են։ Այս ինձ արիստոկրատ կատուի է, հասկանում եք։ Չի զգում, որ նկարահանում ենք իրեն։ Ինքը զգում է, բայց չի խանգարում, ինքը շատ խելոք է։ Այստեղ կահույքի գույները եւ այլն մեր ճաշակով ամբողջովին արված, բայց իհարկե մենք սենյակում լիքը ձևափոխումներ ունենք անելու, իմ իրերն են, ներսում դրված արդեն մեր իրերն են, հիմնականում ներսում ենք պահում, սա խոնավեցնող էլի օդը, էլի կամերա, մենք ես, յաժը մայցի, կապչունի պիզո երեղը, սա մեր ամուսնությունից ամենասիրած նկարն է, որը որ մենք արդեն հասցրել ենք տեղադրենք այսպես։ Շքեղ հարսանիք է կարել, թե։ Չէ, մենք գիտեք, մեր մոտ ոչ թե հարսանիքի շքեղության հարցներ, մենք ուզում ենք մի քիչ տարբերվող լինի, ես այնքան շատ եմ հարսանիք։ Մենք միայն պսակադրություն ենք առայժմ արել։ Նայեք, մենք ամեն օր ես հարսանիքներ եմ երգում, ինձ համար հարսանիքը արդեն մի տեսակ սովորական է դարձել ու չեմ սիրում այդ մի օրվա մեջ գնանք եկեղեցի, գնանք ես, գնանք են հյուրերը սպասում են բոլորը, սենց մի քիչ իմ համար դա դիսկոմֆորտ է։ Մենք որոշեցինք մեր ֆսակադրությունը անենք ապրիլին, որտեղ մենք ուզում էինք գնալ Տաթևի վանք, մեզ համար դա մեծ նշանակություն ուներ, հոգևոր, համել իր ինք արմատներով հորական կողմից, Կապանից է, ես Արցախից եմ, մենք մոտ ենք մեր արմատներին, մենք ուզում էինք օրինակ ծառայենք, որ քաղաքից դուրս կան շատ հոգևոր վանքեր, գնացեք, ուզում էինք, որ վանքը լինի հոգևոր, հոգևորականը լինի մեր ընտրած հոգևորականը, հայր Միքայելը մեզ պսակադրեց, որտեղ ընտանիքի սկիզբը շատ կարևոր է ու պսակն է կարևոր, ես չեմ կարևորում։ Բայց հարսնացուի շոր եք գրում, չէ՞, դեղ մեզ համար ամենակարևորը պսակներ, ու մենք առանձին օր որոշեցինք գնալ Գորիսում մնալ, պատրաստվել, շատ նեղ շրջանակով են գնացել, որտեղ բոլորին չէին կարող ասենք ստիպեինք, ասենք եկեք, բայց հուլիսին մենք պլանավորում ենք զաքսավորվել եւ խնջույք անել, իհարկե արդեն փոքր
շատ մարդ կնեղանաց հավոք մեզանից, որովհետև հնարավոր չէ այդքան մարդու հյուր ընկալել, բայց անպայման մի բան կանենք, ուղղակի երկար էր process էլի, ապրիլին պսակ, մայիսին մեղրամիս, հուլիսին փարթին, ծաղիկները I can buy myself flowers. Չէ, ես երբեք իմ կյանքում ինքս իմ համար ծաղիկ գնաց չեմ. Բրավո. Իմ շնորհակալություն։ Իմ ծաղիկները ինձ նվիրում են, կամ իմ լսողները, կամ ինձ սիրող մարդիկ, ովքեր որ ունեն ծաղկի բիզնես օրինակ, ես սա ստացել եմ շատ աղանդավոր մի աղջկանից, շատ գեղեցիկ ստուփով, էսթետիկ ու որոշեցի դնեմ սենյակում վայլեմ։ Ես ինչո՞ւ եք քաշին հետևում։ Երկուսս էլ։ Ինչի՞ որ։ Դե պետք է հետևել։ Հա։ 30-ից հետո բոլորը անպայման պետք է սկսեն հետևել քաշին, որովհետև քաշը կարա շատ կտրուկ բարձանա ու դու դա չնկատես։ Այս ծաղկամանից եմ ուզում խոսել, ով որ ինձ նվիրել է, ես այդ արտահայտություն չեմ սիրում, բայց դե տերմինը այդպեսին է, իմ տեքոր կինը, ով որ հոգով բարիզ բունի մաստով արվեստագետ է, ինքը իդեպ նկարչուհի է եւ քանդակագործ, ու ընտրել էր իմ համար այս վազան, որտեղ գիտեր, որ ես սիրում եմ դեմքեր, նկատեցիք տան մեջ շատ է դեմքը եւ այլն, ու ի դարձել է իմ ամենասիրելի ծաղկամանը, ես իրան եմ ահավոր շատ սիրում, դրա համար իրան նվիրած նվերը շատ հաճիկով իրա երկու։ Հարսանեկան մատաններ ուր են։ Մեր ձեռքում միշտ։ Լավ։ Այստեղ մատանիներ տեսա, դրա համար է արծրեցի։ Մենք Վալտերը հատկապես նույնիսկ քնելուց չի հանում, ես քարերի պատճառով զուտ քնելուց եմ հանում, որ չվնասեմ հանկարծ, բայց մենք շատ ենք սիրում մեր ամուսնության մատանիները, շատ մեծ սիրով ենք ընտրել, որպեսզի միշտ կրենք։ Այսպես գրեթե ամեն ինչ մենք ձեզ ցույց տվեցինք։ Շնորհակալություն։ Մենք ենք շնորհակալ, հուսանք մյուս անգամ որ կգանք, մենք արդեն 3-ով կլինենք։ 30-ը կատո։ Չէ, կատուները երկուսով կսահմանափակվեն, արդեն մեր բալիկները կշտանան ու հուսամ արդեն մեր տունը մենք մեր ուզած ձևով ձևափոխած կլինենք կամ կգակ ավելի մեծ տուն։ Առաջ Աստված։ Հուսանք։ Հուսանք։ Շնորհակալություն շատ։ Ինչ շնորհակալություն, մենք գնացինք։ Դուք ինչ եք անելու։ Մենք կորոշենք։ Շնորհակալություն։ Անսպասելի հարցեր։ Այո։ Կսպասենք, stay tuned։ Система Organic Control подтверждает безупречную природную чистоту масла Слобода. Слобода Organic Control – проверенное качество природного продукта. Հանդեսիր տարբերությունը։ Բարձրակարգ եւ հատընտիր ձավարեղեն Մարանիգից, որը անկրկնելի կդարձնի ցանկացած ճաշատեսակ, փոխանցելով դրան յուրահատուկ համ, դառնալով անփոխարինելի բաղադրիչ ձեր խոհանոցում։ Ընտրյալ հատիկ համի գաղտնիկ Մարանիգ։ Visage Color Professional Մազիներկեր։ Այլևս պետք չէ երազել գեղեցիկ եւ առողջ մազեր ունենալու մասին։ Պարզապես օգտագործեք Visage Color եւ արդյունքն ակնհայտել։ Visage Color ընտրիր քո գույնը։ Каждая девочка хочет быть идеальной мамой и женой. А каждая женщина – просто быть собой. Майонез «Слобода». Давайте быть довольными, а не идеальными. Давид? Айо. Катука пахейк? Ոչ։ Պանտերա։ Ոչ։ Արյուծ։ Ինձ եմ հազիվ պահում սուրեն ուր մնաց։ Դավիթ, ձեր կինը հաղորդումը չի նայում։ Շնորհակալ միայն ձեզ պահել։ Այսօրվա համար նախատեսել ենք այսքանը։ Շնորհակալություն Կարինային եւ Վալտերին ձեր մտունելության համար։ Իդեպ այս պահին նրանք ճամփորդության մեջ են։ Հաճելի հիշողություններ նրանց մաղթենք, թող
էներգիայով լի վերադառնան Հայաստան։ Իսկ ձեզ հետ ինչպես միշտ Սուրեն Շահվերդյանն էր։ Դավիթ, բոլորը գիտեն, որ Սուրեն Շահվերդյանը եւ Դավիթ Վարդանյանն է։ Ինչ ես եթեր օգտագործում։ Ինքնահաստատվում եմ, թող իմանան, որ ես Դավիթ Վարդանյանն եմ։ Դավիթ Վարդանյանն է։ Ցտեսություն։